Ես 10 տարի նախագահ եմ եղել, գտեք մեկ մարդ, որը նշանակվել է կարևոր պաշտոնից, որը ինձ բարեկամ է, բարեկամ կամ ազգական։ Ոտի գտեք, գտեք, հրապարակեք այդ մարդու անուն, ազգանունը, որը կարևոր ինչ-որ դիրքերում, ինչ-որ մի բան, էլի, ասենց կարևոր բան էր անում երկրում։ Չկա։ Կամ, օրինակ, համադասարանցի, կամ համակուրսեցի, իմ համակուրսեցիներից մենակ մեկը Մարտունի շրջանում բանը մի պետ էր։ Էդ էլ ես իմացել եմ իր նշանակման մասին հետո, որ այցելել եմ այդ մարզ, տեսի, ասի, այ դու ես, չգիտեի, Հայկ Հարությունյանը նշանակել էր։ Այսպես էր։ Հիմա որ նայում ես, քա որ սանիկ, չգիտեմ, բան ես, ինչ կապեր ասես, սենց բաներ, ձակներ, չգիտեմ ինչեր, այդ ձակերն էլ այնքան շատ են։ Էս նախկին է։ Այդ ձակերի կեսն էլ հիմա նախկին է։ Ես մանկատնից չեմ եղել։ Հասկանում ես էլ շատ բարեկամներ ունեմ, բարեկամներ, հարազատներ եւ այլն, եւ այլն, սենց не детдомовский էլի այդ որ ասում են։ Բայց վերջը ինչ որ մի բան կա, մի պլանկա կա, որ այդ պլանկային հետևում ես, ասում ես ամոթ հա, սա խոսակցությունների բան չդառնա, վստահության կորուստի հարց չդառնա, թայֆա ձևավորելու ինչ որ մոդել չձևավորենք մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա այդ սա բան է, սա ոչնչացրած է, սկզբունք չկա։